So we're welcoming all our participants, both in the room and those who are following online and watching this recording. On behalf of the initiative team, myself, like I mentioned earlier, Georgi Chaltikyan, I'm professor and head of digital health at Degendorf Institute of Technology, a university in Germany, as well as at Russian Armenian University here in Yerevan. And I'm also the founding president of the Armenian Association of Telemedicine. It is my great pleasure to present also Dr. Leonid Yesai, a member of the initiative, Dr. Alexander Haruyan. And we also, of course, have members joining remotely, also participants in this initiative, namely Professor Robert Stepanyan from Imperial College London, United Kingdom, Dr. Dachan from Canada, Dr. Robin Ovanesyan from France, and our colleagues from Armenian Association of Telemedicine. It is our pleasure to welcome you all. You can see the agenda of this workshop. We're going to have three sessions, basically. In the first session, myself, I will be presenting the global trends in digital health. After that, Dr. Yesai will present in more detail the initiative, upon which, after a short break, we will proceed to discussion of the documents of draft deliverables of this workshop. And we will have another short break, and in the last portion, in the last part, we can ask probably our colleagues to move the files a little bit further down to scroll, and then we will see the last portion, last session of this workshop, where we will try to also discuss a declaration on this digital health initiative. So now I'm going to switch to Armenian. Of course, we will be using both Armenian and English for this workshop. Armenian, of course, for our colleagues and also for our respective representatives of the government, and for our colleagues who speak and understand Armenian or better understand Armenian. But of course, we will be also using English for our international and diaspora colleagues. So, դիտնակի պարոնայք, շնորհակալություն մեզ միանալու համար, թե այս սենյակում, թե online, եւ կամ այս տեսաձայնագրությունը դիտելու համար, Հայաստանի թվային առողջապահության նախաձեռնության թիմի անունից ես պատիվ ունեմ ձեզ ողջունելու, ես Գյորգի Չալտիկյանն եմ, Դեգենդորֆի համալսարանի եւ Հայ-ռուսական համալսարանի պրոֆեսոր թվային առողջապահության գծով եւ նաեւ մագիստրոսական ծրագրի ղեկավար եւ Հայկական հեռաբժշկության ասոցիացիայի հիմնադիր նախագահ։ Իմ գործընկերներն են նաեւ դոկտոր Լեռնիկ Եսային, այս նախաձեռնության շրջանակներում մեր ասոցիացիայի ԱՄՆ-ից, մեր ասոցիացիայի գործադիր նախագահ, ինչպես նաև պրոֆեսոր Ռոբերտ Ստեփանյանը Մեծ Բրիտանիայից, դոկտոր Միշել Կունդաչյանը Կանադայից, դոկտոր Ռոբեն Օվանեսյանը Ֆրանսիայից եւ դոկտոր Ալեքսանդր Արոյան, դոկտոր Դավիթ Խաչատրյան, դոկտոր Շարմեն Աբոյան եւ մեր այլ գործընկերները Հայաստանից։ Մենք աշխատելու ենք մինչև մոտավորապես ժամը 6-ը, առաջին հատվածում մենք կներկայացնենք թվային առողջապահության հիմնական դրույթները, թե համաշխարհային առումով եւ այնուհետեւ դոկտոր Եսային կներկայացնի ավելի շատ մեր նախաձեռնությունը, նաեւ հարգելի գործընկերներ, ձեզ տրամադրվել էին նախապես որոշ փաստաթղթեր, այն փաստաթղթերը, որոնց շուրջ մենք այստեղ աշխատելու ենք։ Այժմ թույլ տվեք հրավիրել մեր կառավարության ներկայացուցիչներին, ով ցանկություն ունի երևի շատ կարճ այսպես ողջունի խոսք ասելու։ Շնորհակալություն։ Դոկտոր Դավիթ Սահակյան, բարձր տեխնոլոգիաների ուրեմն արդյունաբերության հայաստանյան փոխնախարար։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ողջունում եմ բոլորի հարգելի գործընկերներ, բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության եւ նախարար Վահագն Խաչատրյանի անունից ողջունում եմ ձեզ բոլորին։ Շատ կարևոր ենք համարում նման միջոցառումները, առավել ևս այն ոլորտներում, որտեղ բարձր տեխնոլոգիաները ունեն մեծ
կիրառություն, մեծ ազդեցություն եւ էապես փոխում են կյանքի որակը եւ ոլորտի արդյունավետությունը։ 13 տարի է այս ասոցիացիան ծավալում է իր գործունեությունը, տեսանելի եւ ոչ տեսանելի, տեսանելին այս կոնֆերանսների, համաժողովների տեսքով, ոչ տեսանելին տարբեր բուհերում կրթական ծրագրերի մշակման եւ ներդրման տեսքով։ Շնորհակալություն այս լավ նախաձեռնության համար եւ ցանկանում եմ բոլորիդ արդյունավետ աշխատանք։ Նորից շնորհավոր եւ շնորհակալություն։ Սփյուռքի, Հայաստանի Սփյուռքի գործերով գերագույն անձնակատարի անունից ելույթ կունենա իր ողջույնը փոխանցի Տիկին Այլին Հնոյանցը, անձնակատարը։ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ բարի գալուստ հայրենիքում, իհարկե մեր գրասենյակի մեծ պարծանքն է ձեզ ողջունել Սփյուռքից, տեսնել, որ Սփյուռքի գիտելիքը, Սփյուռքի ներուժը նաև ներգրավում է հայրենիքում Հայաստանում։ Ինձ համար անձամբ շատ մեծ հպարտություն է, որ Գերմանիայից եմ ձեզ ողջունում, քանի որ կապերը իմ կողմից էլ կան այդ ոլորտում։ Ես էլ նույնպես արդյունավետ workshop եմ ցանկանում բոլորին եւ հույսով եմ, որ այս նախագիծը շարունակվի, ինչպես որ սկսվել է։ Շնորհակալություն։ Եկեք պարոնայք, մեզ նաև on-line այս workshop-ին մասնակցում է առողջապահության համաշխարհային կազմակերպության Եվրոպայի գրասենյակից մեր գործընկեր դոկտոր Կարապետ Դավթյանը, որին մենք հիմա կողջունում ենք, շնորհակալություն մեզ միանալու համար դոկտոր Դավթյան, եւ խնդրենք ուրեմն WHO-ի առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական գրասենյակի անունից, կողմից խոսք ասել, կարճ մեզ ողջունել։ Պարոն Դավթյան։ Շնորհակալություն ձեզ, պարոն Չալթյան, լսվում է։ Այո, շատ լավ։ Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի գործընկերներ եւ հարգելի հյուրեր։ Նախ թույլ տվեք իմ երախտագիտությունը հայտնել այս կարևոր միջոցառման կազմակերպիչներին, հատկապես դոկտոր Չալթյանին, մեզ հրավիրելու եւ մասնակցելու հնարավորություն ընձեռելու համար։ Հակիրճ ներկայանամ, ես Կարապետ Դավթյանն եմ, աշխատում եմ ԱՀԿ-ի եվրոպական տարածաշրջանային գրասենյակի երկրների առողջապահական քաղաքականության եւ համակարգերի բաժնում տվյալների, չափանիշների եւ վերլուծությունների մասով որպես տեխնիկական մասնագետ, երբ անգլերեն ավելի լավ կհնչի, Technical Officer at the Unit of Data Metrics Analytics Division of Country Health Policies and Systems եւ պատասխանատու եմ առողջապահական տեղեկատվական համակարգերի զարգացման, ստանդարտների եւ կլասիֆիկացիաների ներդրման համար ԱՀԿ եվրոպական տարածաշրջանում, որը ներառում է 53 անդամ պետություններ եւ ճանաչված տարածաշրջաններ։ Մեր աշխատանքը ներառում է ԱՀԿ անդամ պետություններին տրամադրել աջակցություն առողջապահական տեղեկատվական համակարգերի թվայնացման եւ արդիականացման հարցում, ինչպես նաև աջակցել տվյալների հիման վրա որոշումների կայացմանը։ Ուզում եմ նշել, որ մենք տեղյակ ենք, որ Հայաստանն արդեն իսկ զգալի առաջընթաց է գրանցել առողջապահական տեղեկատվական համակարգերի թվայնացման եւ զարգացման ուղղությամբ, մասնավորապես գիտենք, որ էլեկտրոնային առողջապահության եւ էլեկտրոնային ազգային օպերատորի ներդրման աշխատանքներ են կատարվել։ Նույնիսկ մենք անցյալ տարի նպատակ ունենք կազմակերպել այլ հետսովետական երկրներից մեկի համար study tour աշխատանքային փորձի փոխանակման տուր Հայաստան, սակայն ցավոք սրտի COVID համաճարակի պատճառով այցը չկայացավ։ Նաև կարծում եմ տեղյակ եք, որ COVID-19 համավարակը գրեթե բոլոր երկրներում հատկապես ընդգծեց կարևորությունը, որպեսզի առողջապահության գրեթե բոլոր ոլորտների համար արդիականացվեն առողջապահական տվյալների կառավարման համակարգերը, օգտագործելով նորագույն եւ թվային տեխնոլոգիաները, որպեսզի հնարավոր լինի ընդունել նոր իրողություններն ու մարտահրավերները։ Մյուս կողմից առողջապահական տվյալների կառավարման
համակարգերի թվայնացումը նաև հանդիսանում է թվային առողջապահության զարգացման էկոհամակարգի կարևորագույն բաղկացուցիչներից մեկը։ Եվ այսպիսով ԱՀԿ-ի անունից կարող եմ ասել, որ առողջապահական տվյալների կառավարման համակարգերի հզորացումը եւ դրանց թվայնացումը հանդիսանում են կարևոր առաջնահերթություններից մեկը ԱՀԿ եվրոպական տարածաշրջանի 2020-25 թվականների աշխատանքային նախագծում, այսպես կոչված European Program of Work 2025։ Այդ իսկ պատճառով այս նախաձեռնությունը շատ կարևոր է եւ ապագայի առողջապահության համար եւ համահունչ է ԱՀԿ-ի առաջնահերթությունների հետ։ Կրկին շնորհակալություն հրավերի համար եւ ուզում եմ նշել, որ մենք պատրաստ ենք աջակցել ԱՀԿ անդամ երկրներին, այդ թվում Հայաստանին, նմանատիպ նախաձեռնություններում կամ գործընթացներում համագործակցելով տվյալ երկրի առողջապահության նախարարության եւ ԱՀԿ-ի գրասենյակի եւ մեր գործընկերների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դոկտոր Դավթյան։ Այժմ եթե կարելի է մենք խնդրենք սկսել մեր PowerPoint-ը, presentation-ը։